Թող բարավորվի հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Այսօր խոսելու ենք գիտության մասին և մի քանի հատված կկարդանք Աստծո խոսքից։ Առաջի տունը, որ ուզում եմ կարդամ, գրված է Օֆսե Մարգարեության մեջ, 4-րդ գլխի 6-րդ տուն։ Իմ ժողովուրդը կործանվեց գիտության պակասության պատճառով, քանի որ դու մերժեցիր գիտությունը, ես էլ քեզ եմ մերժելու, իմ քահանան լինելուց, տեսնելով, որ մոռացել ես քո Աստծո օրենքը, ես էլ քո որդիներին եմ մոռանալու։ Իմ ժողովուրդը կործանվեց գիտության պակասության պատճառով, քանի որ դու մերժեցիր գիտությունը, ես էլ քեզ եմ մերժելու, իմ քահանան լինելուց, տեսնելով, որ մոռացել ես քո Աստծո օրենքը, ես էլ քո որդիներին եմ մոռանալու։ Ինչ գիտության մասին է խոսքը։ Իհարկե, պարզ գրած է, որ աստվածային գիտության, ոչ թե ֆիզիկա, քիմիա, աշխարհագրություն, եսիմինչ, այս գիտությունները կարևոր են կյանքի համար, բայց փրկարար չեն։ Փրկարարը կամ կործանարարը, Աստծո գիտություն ունենալը փրկարարն է, Աստծո գիտությունից զրկված լինելը կործանարար։ Դրա համար Տեր Աստվածը բոլորին ա դիմում, իր ժողովրդին ա դիմում, ասելով, որ քանի որ գիտություն չկար, քանի որ աստվածային խոսքը ճշմարիտ ձևով մարդիկ չգիտեին, դրա համար կործանվեցին։ Հաջորդ հատվածը, որ պետք է կարդամ, Երեմիայի Մարգարեության 10:14-ն է։ Երեմիայի Մարգարեություն 10:14։ Առանց գիտության ամեն մարդ վայրագ դարձավ, մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է անասուն դարձավ։ Առանց գիտության ամեն մարդ վայրագ դարձավ, ամեն ձուլածով ոսկե կուրքի պատճառով ամոթահար եղավ, իմանալով, որ իր ձուլածը սուտ է ու մեջը շունչ չկա։ Սնոտի գործեր են դրանք, մոլորության արդյունք, նրանց այցելելու օրը պիտի կորչեն։ Ահա Երեմիա Մարգարեն էլ խոսում է գիտության բացակայության մասին, որ գիտություն չունենալով մարդիկ կուրքեր էին սարքել, պաշտում էին, բայց տիրոջ այցելության օրը պետք է կործանվեին կորեին։ Եվ ասում է վայրագ դարձավ կամ անասուն դարձավ, անասուն ոչ թե վիրավորում է, այլ քանի որ Տեր Աստվածը մարդուն ստեղծել էր իր նմանությունով և պատկերով, բայց մարդուն ստեղծել էր հողից և մարդու ուներ և անասնական բնություն, այդ հողային բնությունը և աստվածային բնություն, որ Աստված իր շունչը փչեց և մարդը կենդանի հոգի դարձավ, ահա այդ հոգևոր գիտությունը կորցնելով մարդը մնում է մենակ այդ անասնական մակարդակի, դրա համար անասուն է դառնում այդ իմաստով, ոչ թե Տեր Աստվածը վիրավորում, այլ ուղղակի այդ հոգևոր գիտությունը, որ վերանում է, մարդը ինչ ասում, որ մենք խմենք, եկուս մեռնելու ենք, հա, այսինքն սա անասնական գիտություն է, որ աստվածային չի, միշտ Տեր Աստվածը ասում է, որ հավիտենական կյանք կա և մարդը այս երկրի վրա ապրում է հավիտենական կյանքը ստանալու համար։ Եվ Հովանեսի ավետարանի 8:32-ը, երբ որ Հիսուսը խոսում էր օրենքը իմացողների հետ, ասում էր, դուք ճշմարտությունը պիտի ճանաչեք և ճշմարտությունը ձեզ կազատի։ Այսինքն հնարավոր է Աստծո խոսքը իմանալ, բայց Աստծո խոսքը ճշմարտապես ճիշտ ձևով չիմանալ, սա էլ է գերության տանում։ Եվ Հիսուսը, ուզենալով, որպեսզի Իսրայելի ժողովուրդը ազատագրվեին այս սխալ, ուրեմն հասկացողություններից, ասում էր, դուք պետք է ճշմարտությունը ճանաչեք և ճշմարտությունը ձեզ կազատի։ ճշմարտությունն այն էր, որ իրենք դառել էին սատանայի գերի, բայց մտածում էին, որ Աստծո ժողովուրդ են։ Հիսուսը մեկ ուրիշ տեղ ասում է, դուք ձեր սատանայի որդիներն եք, ձեր հոր սատանայի որդիներն եք։ Իսկ իրանք ասում էին, մենք Աբրահամի որդիներն ենք, իրանք ասում էին, որ մենք Աստծո որդիներն ենք, որտեղ օրենքը ունեին, Մովսեսն ունեին, բայց իրանք սատանայի որդիներ էին, բայց չգիտեին։ Հիսուսը եկավ ճշմարտությունը ասի, ով որ ընդունեց, այս ճշմարտությունը ազատագրվեց, իսկ ով որ չընդունեց, ճշմարտություն չիմանալն էլ է գիտության պատճառ, ահա կործանվեց։ Եվ մենք, որ քրիստոնյաներս, պետք է իմանանք աստվածային գիտությունը, որպեսզի սատանայի հնարքներին դեմ կանգնենք, այսպես է ասում Աստծո խոսքը մեզ, սատանան տարբեր տեսակի հնարքներ է մեր շուրջը կառուցում, որպեսզի մեզ կործանի, սատանան մի նպատակ ունի, մեզ կործանի, մնացած ամեն ինչը դրա մեթոդներն են, դրա ուրեմն տարբեր ձևերն են, և մենք պետք է լավ իմանանք Աստծուն, Աստծո խոսքը, որպեսզի նրա հնարքներին դեմ կանգնենք, և ո՞նց պիտի իմանանք, եթե չենք կարդում, ո՞նց պիտի իմանանք, եթե չենք աղոթում, եթե Աստծո հետ ժամանակ չենք անցկացնում, ոչ պիտի իմանանք, եթե չգիտենք եկեղեցու վարդապետությունը։
դրամալ եղեգի նման տարբեր խամիներից վարդապետական հովերից շատ անգամ շարժվում ենք, շատ անգամ էլ ընկնում ենք ցավոք սրտի եւ դժվար է լինում ուրեմն մեր վերականգնումը ուրեմն եթե մենք չենք կարդում Աստծո խոսքը եթե ձանձրանում ենք Աստծո խոսքը կարդալուց ուրեմն Աստծո խոսքը գրված է մեզ հավատացյալներիս համար եւ գրված է Սուրբ Հոգով պետք է աղոթքանենք խնդրենք Տիրոջը որպես իր Սուրբ Հոգին գա եւ բացի մեզ համար այդ խոսքը որովհետեւ մենք էլ Աստծո գիտությունն ունենանք եւ ուրեմն կարողանանք սատանային հնարքներին դեմ կանգնենք ելի մի քանի հատված կկարդանք Աստծո խոսքից Կորինթացիներին ուղված թղթում Պողոս Առաքյալը այսպես բան է ասում 11-րդ Կորինթացիներին 11:3 բայց ուզում եմ որ իմանաք թե ամեն Բ Կորինթացիներին 11:3 Բ Կորինթացիներին ներողություն Բ Կորինթացիներին 11:3-ում այսպեսի խոսք կա ասում Պողոս Առաքյալը Կորինթացիների եկեղեցին սակայն վախենում եմ որ ինչպես օծը իր խորամանկությամբ խափեց Եվային այնպես էլ ձեր մտքերը ապականվեն Քրիստոսում եղող պարզությունից Պողոս Առաքյալը քարոզել էր ավետարանը Կորինթոսի եկեղեցին հիմնվել էր Բայց Պողոս Առաքյալը վախեր ուներ եւ ամենամեծ վախը սա էր որ Սատանան կարող է խափի իրանց ինչպես Եվային խափեց եւ գցեց Աստվածային ուղուց Եվ Սատանան այսօր այդ նույն ձևով խափում է մեզ, ինչպես Եվային խափեց։ Քրիստոնյաներին նույն ձևով է խափում, հին ուխտի հավատացյալներին նույն ձևով է խափում։ Եվ տեսնում ենք շատ հավատացյալներ, որ մտածում են Աստված դաժան մեկն է, Աստված չարն է, Աստված չար է, Աստված իր օրհնությունները պահել է մարդկանցից, ինչպես որ Եվային խափեց Սատանան։ Աստված պահել է իր իսկական գիտությունը, ահա քեզ մեկ մեծ գիտություն ես պտուղը որ կերար դու գիտություն կունենաս որ չունես բայց տեսնում ենք որ նրանք ընկան աստվածային գիտությունից եւ այսօր էլ այդ մեր մեջ սատանան հեթանոսական կախարդական բաներ է սրսկում ասում է աստծո կերպարը դիվայնացնում է շատերս մտածում ենք աստված չար է աստված այսպես սատանայական հատկություններ է վերագրում աստծուն եւ մենք մտածում ենք որ ինչպես հեթանոսները մտածում էին զոհերով, բաներով, բարի ասնեն Աստծուն, որ իրանց լավն է, բան, շատ հաճախ քրիստոնյաներս էլ ենք այսպես մտածում։ Մտածում ենք, որ աղոթք ենք անում Աստծո այդ չար Աստծուն բարի ասնում ենք, որ ինչ որ զոհեր ենք անում, զոհողություններ ենք անում, բարի ասնում ենք։ Մտածում ենք, որ Սուրբ Գիրք ենք կարդում, Աստծուն ադարժենիա ենք անում, բան։ Այս ամեն ինչ Տեր Աստծո որ ասում է, մեր համար ասում։ Իրան ոչինչ պետք չի։ Ինքը գիտի, որ մենք աղոթքանենք Սուրբ Գիրք կարդանք, ողորմություն տանք, ինչ որ զողություններ անենք, դա մեր փրկության օգուտ է, մեր հոգևոր աճին օգուտ է։ Մենք բաներ կհասկանանք, որ առանց դրա չենք կարող երբեք հասկանանք։ Գիտություն կա, որ կարդում ես, հասկանում ես, գիտություն կա, որ անելով ես հասկանում։ Տեր Աստծո այդ ժամանակ անցկացնելը մեր հոգիներն է մաքրում։ Այս ինչ որ Աստված ասում է, մեր համար ասում։ Մենք Աստծուն բարիացնելու, Աստծուն այսպես բան անելու, զիջողություններ կորզելու կարիք չունենք։ Աստված մեզ համար ասում։ Մենք այս գիտությունը որ սխալ է մեր մեջ, թե մենք Աստծուն ադարժենի ոնց է հայերեն։ Փոխզիջ։ Հա, այսպես լավություն ենք անում, լավ, այսպես ասած։ Այս գիտությունը պետք է հանենք մեր մեջ, ճշմարիտ գիտություն պետք է մեր մեջ մտնի, որ մենք այս ամեն ինչը ինչ որ Աստված ինչ որ պատվիրում է, մեր օգուտի համար ասում։ Մեզ համար ասում, որպեսզի իմ փրկությունը ավելի կատարյալ դառնա։ Կարդանք մի հատված էլ Ա Կորինթացիներին, առաջի թղթից, այսինքն Կորինթացիների, սա 15-րդ գլխի 34-րդ տունն է։ Արթնացեք արդարության առաջ և մեղք մի գործեք, որովհետև ոմանք Աստծո գիտությունը չունեն։ Սա ձեզ ամաչեցնելու համար եմ ասում։ Պողոս Առաքյալը ամաչեցնում է քրիստոնյաներին, որոնք Աստծո գիտությունը չունեն, Աստծուն չեն ճանաչում։ Սա ամոթ է։ Չի կարա մարդը քրիստոնյա լինի ու Աստծո գիտությունը չունեն, Աստծուն չճանաչի։ Ուրեմն այս Առաքյալի ամոթանքը բոլորս վերցնենք մեր վրա եւ սկսենք ավելի ուրեմն առաջանալ Աստծո գիտության մեջ։ Կողոսացիներին ուղված թղթում
Պողոս Առաքյալը, ուրեմն 1:10-ի մեջ, Պողոս Առաքյալը այսպեսի բան ասում. Որ դուք Տիրոջ առջև արժանի կերպով քայլեք, ամեն ինչում նրան հաճելի ձևով, բոլոր բարի գործերի մեջ պտղաբեր լինելով եւ աճելով Աստծո գիտության։ Ու տեսնում ենք, որ ասեցի, չէ, այս բոլոր բարի գործերը, բոլոր աղոթքները, սուրբ գիրք կարդալը, Աստծո ժամանակ անցկացնելը, սա մեզ Աստծո գիտություն է տալիս եւ մտավոր եւ այսպես պրակտիկ եւ հոգեոր գիտություն է տալիս եւ մենք սկսում ենք աճել Քրիստոսի, ուրեմն, հավատի մեջ, պտղաբեր լինելով եւ աճելով Աստծո գիտությամբ, ասում է Պողոս Առաքյալը։ Պետրոսն էլ, որ նույն Սուրբ Հոգին ուներ, իր թղթերից մեկում այսպես է ասում. Պետրոս 3:18, տեսեք ինչ է ասում. Շատ տեղեր կար, ուղղակի ես շուզեցի անդադ այսպես ցիտատները շատացնեմ, ուղղակի տեսեք, որ ինչքան կարևոր է գիտությունը եւ Պողոս Առաքյալը, Պետրոս Առաքյալը նույն բաներն են ասում. Այլ աճեցեք շնորհով եւ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությամբ։ Տեսեք, Պողոս Առաքյալն էլ ասում աճեցեք գիտությամբ, Պետրոս Առաքյալն էլ ասում աճեցեք գիտությամբ։ Նրան փառք այժմ եւ հավիտյան ամեն։ Ուրեմն այլ աճեցեք շնորհով եւ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությամբ։ Մի ուրիշ տեղ Պողոս Առաքյալը ասում է, գիտությունը հպարտացնում է։ Սա հայտնի խոսք է, էլի շատ հաճախ ենք մենք դից ասում եւ տեսնում ենք, որ որոշ մարդիկ այսպես հպարտանում են իրանց գիտությամբ։ Ինչի է գիտությունը հպարտացնում, որտեղ էս գիտությունը ճշմարիտ գիտություն չի, սա փարիսեացիական գիտություն է։ Փարիսեացիները անգիր են իմացել Սուրբ Գիրքը, անգիր իմացել են, որ բառից հետո որն է գալ, վերջը, ինչ ասեմ, այսպես ամեն ինչ իմացել են եւ բայց հպարտացել են։ Ինչի, որովհետև գիտություն կարաս ունես, բայց սխալ օգտագործես։ Աստծո գիտությունը խոնարհեցնում է, ճշմարիտ գիտությունը խոնարհեցնում է։ Մարդը, որ հանդիպում է Աստծո հետ, խոնարհվում է։ Հիշեք, Եսայի մարգարեն, որ հանդիպեց Աստծուն, ինչ ասեց։ Ասաց, ես ի՞նչ կեղտոտ մարդ եմ ես, ես ի՞նչ դեղ գրածապիղ շուրթեր ունեմ, պղծաշուրթ, բայց ես այսօրվա բարբարով եմ ձեզ ասում։ Այլանդակ մարդ եմ, այլասերված մարդ եմ։ Միանգամից իր բանը տեսավ, մեղքերը տեսավ։ Երեմիա մարգարեն, երբ որ Տեր Աստվածը հանդիպեց, խոսեց, ինչ ասեց։ Ես ոնց գնամ, ես մայս երեխայ եմ, ինքը քահանա էր այդ ժամանակ, բայց Աստծո հետ այդ մեծությունը բան որ տեսավ, իրան փուճուր երեխու նման զգա, ասում ես երեխայ եմ, ես մանուկ եմ, ես խոսալ չգիտեմ, ոնց գնամ ես ժողովրդի հետ խոսամ։ Մովսեսն ինչ էր ասում, ասում ես թոդ ես բանը լեզու չունեմ, բան չունեմ։ Մովսեսը, որ կրթվել էր Եգիպտոսի ամբողջ գիտությունով, Եսայի մարգարեն էլ արքայական ցեղից էր, թագավորական ցեղից էր, յանի կրթված մարդ էր էլի։ Երեմյանն էլ, եթե քահանա էր, ուրեմն կրթված էր, բայց Աստծո հետ հանդիպելուց անմիջապես խոնարհվում են, եւ այս խոնարհությունը կեղծ չէր, իրանք իրոք խոնարհվում են, եւ մենք էլ, երբ որ այս գիտությունը ունենանք, ճշմարիտ գիտությունը, մենք չենք հպարտանա, մենք կխոնարհվենք։ Երբ որ մենք հասկանանք, մենք ով ենք, չենք հպարտանա, կխոնարհվենք։ Մենք չգիտենք մենք ով ենք, դրա համար հպարտանում ենք։ Ես վերջերս ընկերս պատմեր, գնացել է ինչ-որ առև տուր անի մեքենայի խանութից, եսիմ ինչ առնի, եսիմ ինչ ասել ես տղային, որ այս բանը դուրս չի գալի, բանը սկսել ակռիվա, դու գիտես ես ով եմ, բանը ով ես, չգիտեմ ով ես, բայց խանութի աշխատող ես, միգուցե բանն ես, Ճապոնիայի արքայազն ես, խաբար չունենք, բայց եկել ես հիմա ես մտերիմ, խանութի աշխատող ես, չէ՞ դու, սա ինչ բանա, եւ այսպես այս հպարտությունը, ամբարտավանությունը կործանում է մեզ։ Մեր բաներն էլ գիտեք, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, ոչ մի տեղ Արարատի պես ճերմակ գագաթ չկա, բան դա հասկանալի է, պոետիկ խոսքեր է այսպես, ուրիշ ձև չեր կարա պոետը գրել, բայց մենք այս պոետիկ խոսքերից լուրջ ընդունել ենք, որ այդ տենցա որ կա, որ ոչ մեկ Արարատ չունի, բայց մոռանում ենք, որ Արարատը Թուրքիայում է, Հայաստանում չի, բայց ոչինչ, էդ էլ հեչ, այսպես հպարտանում ենք, ասում ենք մեր նման ոչ մեկ չկա, մեր նման խելոք ասկ չկա, ինչի չկա։ Նայեք մեր սամաններին, ինչ ա եղել Հայաստանը եւ հիմա, եւ հասկացեք, մենք խելացի ենք, թե չէ։ Եվ մենք այսպես մեծացել ենք, մեր քարերից ոչ մի տեղ չկա, մեր եսի մինչ հետո Տեր Աստվածը ողորմություն արեց, որոշ երկրներ եղանք, ամոթից գետինն էինք մտնում, թե մարդիկ ինչեր ունեն, մենք ինչերից ենք։ Այդ տգիտության արդյունք է, մենք տգետ ենք եղել,
չենք իմացել ինչեր ունեն ազգերը ժողովուրդները, մտածել ենք մեզնից չկա։ Գնացինք տեսանք, գիտություն եկավ, հասկացանք, հոգևոր կյանքում էլ ասենց, մենք հպարտանում ենք, որտեղ մտածում ենք մենք ինչ-որ մեծ մեկն ենք։ Երբ որ աստվածային գիտությունը գա, իմանանք ով ենք մենք, խոնարհվենք անմիջապես։ Հուսով եմ խոնարհվենք։ Ամեն դեպքում ճշմարիտ գիտությունը խոնարհեցնում է։ Նայեք, Սողոմոն իմաստուն, ամենաիմաստուն մարդ է աշխարհի։ Ինչ էր անում։ Երբ որ իր որդին, ինքը մահացավ, որդին եկավ բան, որպես թագաժառանգ և թագավորությունը տվեցին իրան, հավաքվեց ժողովուրդը, ասեց, «Էս-էս-էս բաներ արա մեր համար, նալոգները կչացրու» և այլ, այնտեղ, եթե սուր գիրքը կարդաք, գրած է։ Եվ Ռոբովամը լսեց ոչ թե Սողոմոն իմաստունի խորհրդատուներին, այլ լսեց իր խելքի, իր լսեց այն մարդկանց, ում ուզում էր լսել, իր խելքի, իր, ասում է, իր հետ մեծացած երիտասարդներին։ Բայց դեռ գիտեք ինչն է կարևոր, որ Սողոմոնը, որ աշխարհի ամենաիմաստուն մարդն էր, խորհրդականներ ուներ, խորհրդվողներ ուներ իրան, զարմանալի է, չէ՞, ու լսում էր։ Եվ իմաստության մի հատկանիշն էլ է դա, որ կարողանում ես ուրիշին լսել։ Այո, Սողոմոն իրոք իմաստուն էր, լսում էր ուրիշի խորհուրդները։ Իսկ Ռոբովամը ինչ պատասխանատալի, շատ հետաքրքիր պատասխանատալի, ասում է, իմ ճկուտը իմ հոր մեջքից հաստ է, յանի ես հորս տալած ունեմ, հորից էլ իմաստ ունեմ, հորից էլ հզոր, այդ տգիտություն էր, ինքը չէր պատկերը, ինքը որ երեխա ժամանակ տենց թագավորի տղա է եղել, բոլորը եկե իրան տենց բան են արել, մոտը խոնարվել են, բան ինչ ուզելա տվել են, բան ինքը մտածելա, որ ինքը Սողոմոնից իմաստուն է, Սողոմոնից մեծ մեկն է, հպարտացել է, հպարտությունից հետ տգիտություն է եկել վրեն, չի հասկացել իրականությունը և մտածել է իր ճկուտը, իր հորից հաստա, մեշկից, այսինքն ինքը ավելի բան է, ինչ եղավ, Իսրայելը բաժանվեց։ Իսկ եթե իմանար ճշմարտությունը, որ ինքը իր հոր ճկուտն էլ չարժեր, ճշմարտությունը սա էր, եթե իմանար, Իսրայելը կմնար, չէր բաժանվի։ Այսինքն տգիտությունը հպարտացնում է և եկեղեցու մեջ, Աստծո ժողովրդի մեջ բաժանումները ստեղծում։ Ես ես վերջերս չգիտեմ ոնց է տենց ստացվել, տենց է ստացվում, մեկը մեկից հետո միամիտ ինչ-որ գրքեր են բացում կարդում և բոլորը քրիստոնեական պատմություն, քրիստոնեական եկեղեցու պատմությունն են։ Ես վերջի գիրքներ, որ կարդում եմ, էլի քրիստոնեական եկեղեցու պատմությունն է, առաքյալների քարոզությունից սկսած, մինչև այդ մարդու գրած օրերը, այդ մարդն էլ 20-րդ դարի սկզբներին է մահացել, մինչև հեղափոխությունը։ Մի դեպ պատմեմ ես բանից, հետո անցնենք նորից մեր նյութին։ Ես Մարկոս առաքյալը գնում է Եգիպտոս ավետարան քարոզելու։ Սուրբ Հոգին առաքյալներին ասում է, այս ինչը կգնա այս ինչ տեղը, այն ինչը կգնա այն ինչ տեղը, Թադեոսին, Բարթողոմեոսին գիտեք, ուղարկում է Հայաստան և այլն, այսպես տարբեր առաքյալների ուղարկում է տարբեր ազգերի մեջ, Մարկոսին էլ ուղարկում է Եգիպտոս և Սուրբ Հոգին, որ ուղարկում է, հետաքրքիր է, գիտեք, ես ամեն ինչ այսպես բնական է ստացվում, մարդիկ տենց օդի մեջ չեն, մենք չենք կարդում, որ Պողոս առաքյալը օդի մեջ թռավ, գնաց Հռոմ, բան, չնստում է նավ, գնում է ճիշտ ճանապարհին նեղությունների հանդիպում, բան, այսպես հրաշներ Աստված անում է իհարկե, շատ, բայց հենց հրաշք ասում ենք դրա համար, որովհետև հազվագյուտ է լինում, բայց իրականության մեջ նորմալ էս բնական կյանքը, բնական պրոցեսը, բնականոն կյանքը շարունակվում է։ Եվ Մարկոսը գալիս է Եգիպտոս, մտնում է Ալեքսանդրիա քաղաք, չգիտի ոնց սկսի, ինչ քարոզի, Սուրբ Հոգին ասել է գնա, բայց ուրիշ էլ բան չի ասել, այն ժամանակ այդ չորս հոգևոր օրենքները բան երևի չունեին ձեռները, որ այդպես քարոզեին բան, ավետարանչական ծրագրեր չի եղել, Սուրբ Հոգուն են լսել մարդիկ։ Վերջը, ճանապարհին կոշիկը պոկվում է, գիտեք չէ, սանդալներ են հագել այն ժամանակվա, կոշիկը պոկվում է այս սանդալը, հարցնում է, ով կաստե կոշկակար, բան ասում են, այսինչ Բուդկեն վերջը, կոշկակար է, գնա, մտնում է այս կոշկակար, տա այս կոշիկը, այս կոշկակարը սկսում է կարել կոշիկը, ու բիզը ծակում է մատը, ախ, գոռում է, վախ Տեր Աստված, բան ես ինչ չէր, բան ես կոմենքում, ու այստեղ Մարկոսը Տեր Աստված բառը, որ լսում է, սկսում է քարոզել, և սա առաջի եպիսկոպոսն է դառնում Եգիպտոսի, էլի, այսինքն Աստված իրոք, հիմա ես էլ ուղղակի պատմեցի, որ տեսնենք, թե եթե մենք լսում ենք Աստծո խոսքը, Աստված մեզ կարող է օգտագործել, այսինքն պարզագույն, այսպես թեթև բաներով։ Այս իսկ լսեցինք, հիմա շարունակենք մեր նյութը գիտության մասին։ Բայց այս էլ մեր նյութի հետ կապ ուներ, էլի, եթե մենք իմանանք, որ ճիշտը Սուրբ Հոգուն լսելն է, ոչ թե ինչ-որ մեթոդների բանի ապավինելը, մենք կշահենք, սիրելիներ, պետք է սովորենք նաև մեր առաքյալներից։
Մարկոս առաքյալը Մարկոս Մարկոսի ավետարանը գրողն է, ստայեմ հասկացակում մասին է խոսքը։ Հիմա, այդ առաջի դարի քրիստոնյաներից անցնենք, իրանք 4 հիմնական փորձությունների են ենթարկվում։ Եվ հետաքրքիր է, որ այս հեղինակը նշում է այդ փորձությունների ժամանակաշրջանը, որթվից որթիվը ինչ ա եղել, որթվից որթիվը։ Այս թվերը ես ես վերջերս ոչ մի թիվ չեմ կարողանում հիշել, պետք էլ չի, կարևոր էությունն է, ձեզ պատմեմ։ Սկզբնական շրջանում, որ քրիստոնյաները նոր-նոր սկսում են տարածվել, նոր-նոր եկեղեցիներ հիմնվում, ամենամեծ վտանգը լինում է ամբոխից, այդ խավար ամբոխից, որոնք նոր բան են տեսնում, չեն հասկանում ինչա։ Եվ սկսում է տարածվել շատ վատ պատմություններ քրիստոնյաների մասին, որ լսում են, որ մարմին ու արյուն են ուտում, ասում են, հա, երեխային մորթում, բան, ես տարածում են, որ ես քրիստոնյաները հավաքվում են երեխային մորթում, երեխային ուտում, բան, ես տարածում ամբողջի մեջ, ես ու ժամտեղ արտեղ, այսպես ապստամբությունները բարձանում, հարցակում են, որ քրիստոնյաներին կոտոր են, բան, ու հետաքրքիր է, որ պետությունը այս խժդժությունների բանի դեմ կանգնում է, և այնպես է ստացվում, որ ես ամբողջին ծրում է, քրիստոնյաները ոնց որ պետությունը պաշտպանի քրիստոնյաներին, սենց է ստացվում, այս առաջի պերիոդը, ուրեմն, սև այս խավար ամբոխը, այսպես այս տարբեր տեսակի սնոտի ուրեմն հավատալիքները տարածվելով ամբոխի մեջ վատ համբավ են ձեռք բերում քրիստոնյաները, և նույնիսկ այն աստիճանի, որ որոշ գիտության մարդիկ էլ, որոնք արիստոկրատիայից են նման, այս բաներին սկսում են հավատալ, այդ ասկան քրիստոնյաների դեմքը բավականին կերպարը բավականին տգեղ է լինում, ամեն ինչ արել էր սատանան, որ քրիստոնեությունը չտարածվի լայն մասաների մեջ, եթե մեկը գալիս է ինձ քարոզում, ես գիտեմ, որ ինքը մարդ ա ուտում, չէ, հետո պատմեմ, որ սանդարձակ սեռական այլասերված եսի մինչեր են անում, այդպես անդադ վատ բաներ ա տարածում ամբողջը, չնայած որոշ խմբեր կային, որոնք էլի սատանան է ստեղծել, իրանց քրիստոնյային անվանում ու տենց բաներ էին անում, որ այս կրակը ավելի բորբոքվեր, բայց դրանք այսպես կոչված քրիստոնյաներ, իսկական քրիստոնյաները իհարկե սրբության կյանք էին ապրում, ուրեմն առաջի բանը սա էր, և հետաքրքիր է, որ պետությունը, Հռոմի կայսրությունը դեմ է կանգնում այս ամբոխին, և քրիստոնյաները բավականին ուրեմն խաղաղություն են ունենում այս իմաստով, մենակ և ժամանակ է անցնում, և քրիստոնյաները ամուր մնալով իրենց հավատի մեջ, ամուր մնալով իրենց հավատալիքների մեջ, ուրեմն այնպեսի մի վիճակ է ստեղծվում, որ սկսում են մեծ հարգանք և վստահություն վայելել իրենց շրջապատի մեջ, ուրեմն մի ժամանակ, որ մարդիկ իմանում էին քրիստոնյա հարցակում էին, ծեծում էին, ես ինչ էին անում, բունտ էին անում, հիմա սկսում են ուրեմն բանել, որտեւ վերջին ուրեմն ժամանակահատված կա, որ հեսա կանցնենք, պետություններն են, պետությունն է սկսում հալածել, և այդ ժամանակ հետաքրքիր, որ հեթանոս ժողովուրդը սկսում է պահել քրիստոնյաներին իրենց տները, բանը, այսինքն այնքան հարգանքը բանալնում, այսինքն այս առաջին բանը, սատանայի այս առաջի բանը, վատաբանելը, քրիստոնյաների բանը կցելը, այսպես անունը կցելը բան, լրիվ պարտվում է սատանան, քրիստոնյաները ապրում են աստծո գիտությունով, աստծո ասած ձևով, չեն համագործակցում հեթանոսության հետ, բան, այլ այսպես ասած արմատական ռադիկալ ձևով իրենց աստծուն են պաշտում, և սատանան պարտվում է այս ճակատամարտում, ամբոխը հասարակ ժողովուրդը սկսում է հարգել այն աստիճանի, որ ասում եմ, երբ որ սա բայց երրորդ ուրեմն բաննա, ոչինչ, երրորդն էլ կխոսանք, հետո երկրորդից ու չորրորդից կխոսանք, ուրեմն երրորդ բանը պետական հալածանքներն էր, երբ որ արդեն քրիստոնեությունը, քանի որ հարգանք էր վայելում, սեր էր վայելում ժողովրդի մեջ, բնականաբար սկսում է տարածվել, սկսում է տարածվել լայն մասշտաբներով, այն աստիճանի, որ մարդիկ նայում են, այս զոհերը վերջացել են, ոչ մեկ չի գնում կռատուն, այսինքն այս տարածումը քրիստոնյաների, այսինքն մեծ էր եղել, և պետությունը սկսում է հետաքրքրվել, ո՞ւ են սրանք, որ սենց բաներ են անում, հետաքրքրվում են և այլն, և սկսում են հալածանքները, հիմա մանրամասների մեջ չեմ մտնի, բայց սկսում է պետական հալածանքները, և օրենքներ են հանում, որ բան, ով որ մատնի ստրուկներին արգելված է լինում ինչ-որ մատնություն է, բայց օրենք են հանում, եթե նույնիսկ քո տերը քրիստոնյա, կարաս մատնես, բան, այսպես պետությունը հատուկ օրենքներ է հանում, որ քրիստոնյաներին բան անի, ու սկսում է մեծ հալածանքներ, տարբեր այսպես
սաստկության մարումա, թուլանումա, մեծանումա, բանումա, ամենավերջին հալածանքը, որ ամենահզորն էր, այս Դիոկլետիանոս կայսրի ուրեմն հալածանքներն ա լինում, մինչև այդ, բայց դա սա վերջին, ոնց որ վերջին ճիքերն ա արդեն հեթանոսության հաղթելու Քրիստոն, և վերջնական պարտությունն էլ կրում ա, մինչև որ 313 թվականին Կոստանտին Մեծը քրիստոնեությունը դարձնում ա թույլատրելի կրոն, ոչ թե պետական կրոն, թույլատրելի կրոն, այսինքն մինչև այդ արգելված կրոն էր, բայց այնքան էին շատացել, որ նույնիսկ այս հալածանքների ժամանակ, վերջի հալածանքների ժամանակ, ասում ա, ամբողջ բնակավայրեր, քաղաքներ, մարզեր, իրա ղեկավարներով բանով քրիստոնյա են ելնում, զորքը շրջապատում են, սաղին կոտորում են, որտեվ տարբերակ չկա, քաղաքի, ասենք ոնց որ պատկերացրեք Իջևանը, քաղաքագլուխը, տեղակալները, ամբողջ ժողովուրդը, բան քրիստոնյա են, մենք էլ որոշել ենք կոտորենք, ինչ անենք, գնում Իջևանը շրջապատում ենք, սաղին գյուլում ենք, որտեվ դե բան չկա էլի, ծառատեր, ստրուկ, գիտնական բան, բոլորը այսպես տարածված ալ լինում, և Սատանան սկսում է պետական ռեպրեսիվ ապարատով արդեն բանանել, ճնշել քրիստոնյաներին, ինչ էր դրա իմաստը, ասում էր, ուրացեք, զոհ մատուցեք, գնացեք, ֆրֆրացեք ազատ, բայց էլի քրիստոնյաները կանգնում են իրենց հավատի մեջ, այսպես արմատապես կանգնում են և ասում են, չենք մատուցելու զոհ, դե ուրացողները լինում, բնականաբար, հասկանալի է, բայց մեծամասնությունը այսպես մնում են, գերադասում են զոհվել, իրենց ունեցվածքից զրկվել և այլն, բայց չեն հրաժարվում և պետությունն էլ ապարտվում, պետական ռեպրեսիվ ապարատն էլ ապարտվում, և պետությունը հանձնվում է թույլատրելի կրոն ասարկում, հետո մի քանի տարի հետո դառնում է արդեն ամբողջ կայսրությունում դառնում է պետական կրոն։ Այստեղ պատմաբանները բաժանում են երկու մասի, ոմանք ասում են լավա թույլատրելի կրոն մնար, պետական չդարձրնեին, ոմանք ասում են չէ լավա, որ պետական դարավ, սա ամեն մեկ իրա լավ ու վատ կողմերն ունի իհարկե, բայց փաստվում է փաստ, որ պետությունը պարտվեց, կայսրությունը պարտվեց։ Ես Հայաստանից չեմ խոսում, Հայաստանի քրիստոնեացումը գիտեք, ոնց պարտվեց պետությունը մի Գրիգոր Լուսավորչին, որտեղ Գրիգոր Լուսավորչի հետ Տեր Աստվածն էր անձամբ, մի հոգու պետությունը չի կարա պարտվել։ Երկրորդ բանը, սա ուրեմն հեթանոսության ուղեղն էր, զարգացած մարդիկ, այսպես կոչված այսօրվա ինտելիգենցիան, այսպես ասած, որոնք սկսում էին քրիստոնյաների մասին տարբեր բաներ գրել և տարածել իրանց գրքերով, որ սա ապուշների կրոնա, էշերի կրոնա, հիմարների կրոնա, և այս բանը շարունակվում է մինչև այսօր, Նիցշեն գրում էր, որ ճիճուների կրոնա և այլն, վերջը, դե վիրավորելը, որ բան չունես ասելու, վիրավորում ես իհարկե մարդուն, և անընդհատ բանի են կանչում, բայց արդեն քրիստոնյաների մեջ է լուրջ կրթված մասակար, օրինակ Օգոստինոսը, օրինակ Որոգինեսը, որոնք այսպես գրքեր էին գրում այս մարդկանց գրքերի դեմ, և հետաքրքիր է, որ որոշ գրքեր կան, որ ընդհանրապես պատմությունից կորել են, այս սրբերի գրքերից են վերականգնում, ըստ ցիտատների, ինչի դեմ որ գրել են մեր սրբերը, ըստ այդ ցիտատների գլխին են գնում, այդ մարդը ինչ ա գրել քրիստոնյաների մասին, այսինքն նույնիսկ կարելի ասել այդ հին մշակույթը էլի քրիստոնյական միջավայրում պահպանվեց, այն մշակույթի այն լավ մասը, որ պետք էր, ինչպես մեր Մովսես Խորենացին գրեց Հայոց պատմությունը, և իրա գրքի սկզբում ասում է, որ ոչ մեկ չի գրել, ասում է մեր ազգի մեջ, ասում է, խելքները չի գրել, գրեն, գոնե ինքը որպես ուրեմն եկեղեցու սպասավոր, ստեղ ընդեղից է, սախբյուրից է, նախբյուրից, սրանից, նրանից իմանալով, այսպես ասած գրում է մեր երկրի պատմությունը, ու փառք Աստծո, որ ուրեմն այսպեսի մարդիկ են եղել, ուրեմն տեսնում ենք, որ այս ինտելեկտուալ մասայից ուրեմն այսպեսի բանն ա, բացի այդ ինտելեկտուալները, փիլիսոփաները, փիլիսոփայական այս դպրոցներին անցածները մեծ-մեծ բաներից էին խոսում, բարձր գաղափարներից, թե մարդ իրան ոնց պետք է պահի, ճիշտ պահի, գիտեք, ծոմ են պահե, այսպես ասկետիզմով են զբաղվել իրանց մարմինները ճնշել, ասես մեծ-մեծ բաներ, գաղափարներ, ու ասեն ի՞նչ տարբերություն ախպեր, հրաշքներ, մեր մեջ էլ հրաշքներ կա, դուք ծոմ եք պահում, մենք էլ ենք պահում, և այլ, և այլն, բայց տարբերությունը երևաց, երբ որ համաճարակ սկսվեց, սաղ ես մեծ-մեծ բարյական բաները, այո, հսկաները թողին փախան քաղաքից, ենքան էին մարդիկ մեռնում, ասում ամբողջ Կարթագենը,
բանը, դիակների sense կույտեր էր։ Քրիստոնյաները չփախան։ Հավաքում էին, թաղում էին սրանց բան։ Ալեքսանդրիայում գնում ես համաճարակով հիվանդ կարծեմ բան ա եղել։ Ժանտախտի համաճարակ ա եղել։ Գնաց է բուժել են, հիվանդների հետ նստել են, ոմանք մահացել են, ոմանք աղոթքով բժշկվել։ Այսինքն ես ինտելեկտուալ ես բանը ես փլվեց եւ սրանք էլ հանձնվեցին։ Տեսան որ իրանց այդ գաղափարները, փիլիսոփայությունները քոր կոպեկ չարժեն փորձից, բայց քրիստոնյաները համառ մնացին, հավատարիմ մնացին եւ բարիապես հաղթեցին, այսպես որ շատ ինտելեկտուալները հաղթեցին Պլատոններին, Սոկրատներին եւ բաներին։ Դե հիմա Պլատոնը, Սոկրատը կենթանի չէին, բայց գաղափարը պարտվեց, էլի։ Գաղափարապես էլ հաղթեցին քրիստոնյաները։ Տեսեք, Սատանան, այսպես չիմացության ամբողի մեջ ստեր տարածելով, ուզեցավ հալածի քրիստոնյաները իրանց ապրած կյանքով հաղթեցին։ Երկրորդը բանը, այս պետական այս ապարատով որոշեց հաղթել, բայց քրիստոնյաները իրենց համառությունով ու բանով ճշմարտությունը պահելով պետությունն էլ պարտվեց։ Երրորդը խոսեցին, որ ինտելեկտուալ էս մասը եւ քրիստոնյաները իրենց համառությունով էլի իրենց բանով էս, այսպես ասած, միտքն էլ, հեթանոսական միտքն էլ պարտվեց քրիստոնեական մտքին։ Բանը գրում էր, չէ՞, Պիղատոսը խաչի վրա. Հիսուսն ազովրեցի թագավոր հրեաների երեք լեզվով՝ հունարեն, ռոմեերեն եւ բանը եբրայերեն։ Միտքը հունարենը, մարմինը, պետությունը հռոմը եւ հոգին երեքն էլ Քրիստոսին ընդունեցին որպես Տեր եւ Փրկիչ։ Մի դեպք էլ պատմեմ եւ ասենք 4-րդ թշնամուն։ Այս պետությունը, որ սկսում է հալածել, մի հատ շատ ծեր հարգված եպիսկոպոս ա լինում, սրան բռնում են, գալիս են զորքը բռնում ա տանում ա, որպեսի բանդում պահի, հետո գլխատի, կամ կուրանա, կամ կգլխատի վերջը։ Այս արանքում, որ սրանք բռնած տանում են այս եպիսկոպոսին, այս ծերուկին, 4-5 հոգի են անցնում և տեսնում են, ճանաչում են, իրանք էլ գնում են ինչ-որ գյուղ հարսանիքի, հեթանոսներ են լինում այս մարդիկ և գնում են այդ հարսանիքն էլ հեթանոսական հարսանիք ա լինում։ Գնում են եւ ասում են, որ բանը, այսինչ եպիսկոպոսին տեսանք, որ բռնած տանում էին, ասում են, սա հարսանքավորներ է ցեղանի շուրջը, ո՜վ վայնասուն են բարձրացնում, ո՞նց թե բան, վեր են կենում ու հարցակվում են այդ քաղաքի գյուղից վազելով, գալիս են այդ բաներով, բիրերով, փոցկերով, այսպես ապստամբություն են բարձրացնում, էլի, գալիս են զինվորները, որ տենում են այսինչ շուր մասայա գալի, ամբոխա գալի, թողում փախնում են, դե ասենք պահապաններ, ինչ 4-5 հոգի մարդիկ այն էլի, տամբոխի դեմ ինչ կան։ Սրանք գալի մտնում են բան այս կոմանկում, այս ծերունն էլ, այս վայնասուն աղակը, որ ուսում մտածում է երևի բան են, ավազակներ են, բան են, էլի, եկել են տես։ Հանում ա շոհերը, ասում առեք, տարեք բան, ուրիշ բան չունեմ, բան ասես տես։ Այմարդ ասում են, եկել են քեզ ազատենք, դու սարի բան։ Այսինքն հեթանոսները այդ աստիճանի սիրում էին քրիստոնյաներին, որ նույնիսկ այս եպիսկոպոսը այնքան հարգված, սիրված մարդ ա լինում, որ կներեք անունը, բան իհարկե մոռացել եմ, ես ուղեղս լավ չի աշխատում, առաջ հիշում էի սաղանունները, քաղաքները, թվերը, բայց դա տենց փաստագրված հռոմեական պատմություններում փաստագրված դեպք ա, որտեղ շատ էին զարմացել, էլի, որ հեթանոսները եկե քրիստոնյա եպիսկոպոսին փրկել էին եւ ես բանը գրված ա, այսպես իրանց պատմական գրքերում, ես էլ կարդացել եմ, ձեզ փոխանցում եմ։ Այսինքն տեսնում ենք, որ բոլոր մակարդակներում Սատանան պարտվեց քրիստոնյաներին, որտեղ քրիստոնյաները ճշմարիտ գիտությունն էին, որ դեպքում իրանց ոնց պահեն, եւ աճում էին Քրիստոսի բանի մեջ։ Եվ վերջին թշնամին, որ ամենավտանգավոր թշնամին էր, սա ներքին թշնամին էր, ներքին թշնամին։ Սրանք մարդիկ էին, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որոնք իրանց քրիստոնյա էին անվանում, բայց այդքան էլ քրիստոնյա չէին, էլի, եւ շատ մեծ տարածում էր գտե։ Սրանք սկսել էին արդեն առաքյալների օրոք, հետո սրանց շարժումը անվանվեց գնոստիկների շարժում, գիտություն ունեցողների շարժում, գնոսիս նշանակում է գիտություն ունարեն,
գիտնականների, այսպես ինտելեկտուալների, արիստոկրատների շարժում էր քրիստոնեական եկեղեցում, որոնք խառնել էին ինչ որ հնարավոր է խառնել, հեթանոսությունը, հրեականությունը, քրիստոնեությունը, բուդդիզմը, վերջը, ամեն ինչ սխալ առնել էին մի հատ ու ամեն բան գնոստիկ, ամեն գնոստիկ, այսպես առաջնորդ մի հատ համակարգ էր մշակել, թե այդ համակարգի մեջ ոնց պետք է հասնես Աստծուն եւ այլն եւ այլն, եւ սրանք այսպես գաղտնի բաներ էին, որ այնպես այսպես ասած հատուկ ընտրվածներին էին միայն թույլ տալի մտնել իրենց մեջ, բայց շատ էին տարածվել, եւ այսօրվա ամբողջ աղանդավորական շարժումները որ կան, սրանց մնացորդներն են։ Երբ որ կարդաք Սուրբ Եպիփան Կիպրացու կամ Իրենիոս Լեոնացու գրքերը իրանց մասին, գնոստիկների մասին, կտեսնեք, այսօր ինչ աղանդ կա, ինչ վարդապետություն կա աղանդավորական, տեղից է գալիս։ Այսինքն Սատանան չի փոխում էլ իր աշխատելու ձևը, այդ աղանդ, եւ Սատանան ուզում էր արդեն քրիստոնյաների ներսից հաղթել քրիստոնեությանը, համագործակցելով այս հեթանոսական, այս որոշ դեպքում շատ հետաքրքիր գաղափարների բանի հետ, բայց որը հակասում է Սուրբ գրքին, համագործակցելով, այսօր դա հումանիզմն է, չգիտեմ ինչն է, լիբերալիզմն է, ասես համագործակցում են եւ քրիստոնեությունը ոչնչանում է, քաղաքականությունն է կամ չգիտեմ ինչն է, վերջ այն ժամանակ էլ այդ գաղափարներն էին, եւ շատ մեծ տարածում էին գտել այս աղանդներից, այս գնոստիկների ղեկավարներից մեկը Վալենտինը, նույնիսկ Հռոմի պապ էին ուզում ընտրեին, այդ աստիճանի պատկերացրեք ինչ մեծ համբավ ունեին եւ բան ունեին, բայց Սուրբ Հոգին եկեղեցուն միշտ կառավարել է, էլի իրան չընտրեցին եւ մի քանի տարի հետո նույնիսկ վտարեցին քրիստոնեական եկեղեցուց, եւ այսպես ուրեմն տեսնում ենք, որ այսպես ներքին աղանդավորական շարժումներով, բաներով Սատանան ուզում էր բանալ, եւ սա ամենավտանգավորն էր, գիտեք, որովհետեւ այս մարդիկ շատ քրիստոնեական եկեղեցիների մեջ էին եւ քրիստոնեական եկեղեցիների բոլոր բաները պահում էին, ծիսակարգը, բանը այսպես, բայց իրանց գաղափարներն էին տարածում, հակաքրիստոնեական գաղափարներն էին տարածում, ասում էին, որ իրանք հատուկ հայտնություն ունեն, հատուկ գիտություն ունեն, որ գրքերում գրված չի, որ առաքյալները չեն փոխանցել, մեկ ամենակ իրանց են փոխանցել եւ այլն, եւ այսպես տարբեր բաներով ուրեմն շեղում էին բանին, բայց փառք Աստծո եկեղեցին սա էլ հաղթեց, եւ որովհետեւ երբ որ այս բաները սկսեցին խիստ տարածվել եւ շատ լուրջ վտանգներ սկսվեց եկեղեցու ներսում, առաջի ամենամեծ վտանգը, գիտեք, սա հարյուսականությունն էր, որը նույնպես այսպես գնոստիկական աղանդ է, հարյուսականության դեմ առաջի տիեզերական ժողովն եղավ, հետո երկրորդը եղավ ուրիշ աղանդի դեմ, երրորդը, այսպես եկեղեցին կարծես այսպես իր վարդապետությունը, վերջնական դավանությունը ձևավորեց, եւ հիմա փառք Աստծո, այսինքն Սատանան ուզում էր գնոստիկներով ոչնչացնել եկեղեցու ճշմարիտ վարդապետությունը, բայց հակառակ եկավ, եկեղեցին լրիվ այսպես բյուրոկրատացրեց իր վարդապետությունը, իր դավանությունը, եւ այսպես հաղթեց, հիմա որ եկեղեցու մեջ է, պետք է լավ իմանա եկեղեցու դավանությունը, լավ իմանա եկեղեցու վարդապետությունը, թե չէ գնոստիկները այսօր էլ կան տարբեր անուններով, օրինակ ձեզ պատնեմ, կալվինիզմը գիտեք, չէ՞ ինչա, Աստված նախորոք ընտրել է որոշ մարդկանց, որ պիտի փրկվեն, որոշ մարդկանց էլ նախորոք ընտրել է, որ պիտի մեռնեն, այսի գնոստիկական աղանդը, այն մարդիկ ասում էին երեք տեսակի մարդիկ կան, մարմնավոր, հոգևոր եւ շնչավոր, գնոստիկներն էին ասում, հոգևորները արդեն ընտրված են, ինչ էլ անեն կփրկվեն, դրա համար ամեն տեսակի այլասերվածություններ էին անում, բայց մեկ այլն փրկված են, տեսնում եք ինչքան նման է կալվինիզմը սրա, Սատանան չի փոխում, շնչավորները ասում էին բանը, դե որ այսպես հավատացյալ են, բայց ընտրված չեն, բայց որ աշխատեն իրանց վրա բան, սրանք էլ այսպես տարվում էին այսպես իրանց մարմինները մերցնելու, բան սրանք էլ սենց իրանց կոտորում էին, այն մի ծայրահեղություններ, միշտ չէին ուտում, եսի մի ինչ բան սենց, որ հասնեն հոգևոր դառնան, իսկ այն մարմնավորներն էլ ասում էին, դրանք դա մեկա չեն փրկվի, ինչ ուզում է անեն, այսինքն Հիսուսի խաչելությունը դառնում էր անիմաստ, խորքում էս էլ, եթե Հիսուսը եկել է մեռել է, որ խի է մեռել աղբեր, նախորոք Աստված ընտրել է, ով պտի փրկվի, Հիսուսի խաչում է պետ, մեռնելն ու պետ, արյուն թափելն ու պետ, և սրանք այդ ուրացողների մեծ մասը այս գնոստիկներն են եղել, այն ժամանակ երբ որ բաժանված չէին եկեղեցուց, սա հիմնականում առաջի երրորդ դարի այս եկեղեցու պատմության մեջ է, էլի առաքյալների ժամանակ քիչ էին, հետո տարածվեցին երկրորդ դարում հիմնականում, երբ որ սկսել են ուրանը, բանը բռնել, որ ասանք հանգիստ ուրացել են, հա ասել են այ մարդ, հիմա
ինչ-որ պատրանք է եղել, Քրիստոսը մարմնով չի եղել, ոմանկաստեն է Սիմեոն Կուրենացին է դարը խաչվել, խափնվել է, սրանք էլ մուսուլմաններն են նույն բանը ասում, իմացեք։ Հա, ասում եք դրա համար ինչի գնանք տարապենք, որ այդ ինչ-որ պատրանքային Քրիստոսի համար գնանք տարապենք, լավ էլ հավեսով ուրացել են, հետո պետք է եղել նորից հետ են եկել, այսինքն տեսեք, այս քրիստոնեական ամբողջ բանը, այս բարոյական այս բաները, քրիստոնեական այս հավատը, որ կանգնել են մարդիկ իրանց կյանքի գնով, սրանք սենց ուրացել են հանգիստ բան։ Եվ այսօրվա աղաններն էլ հավատաց են, հենց հալածանք սկսի, հանգիստ ուրանալու են, որտեղ ասում են, դե մենք փրկված ենք, մի բան կհորինենք ասեն, հիմա չգիտեմ ինչ կասեն, բայց հաստատ կուրանա, հաստատ, և այս պատմությունն էլ ատեն, սովետը որ եկել է, ինչքան աղանդ կա բան, շատ լրիվ համագործակցել են, ուրացել են, երբ որ պետք է եղել, ասել են բանը, մենք իմաստությամբ ենք վարվում բան, իրանց սուտ խոսալը, Քրիստոսին ուրանալը, բայց գիտությունը չի եղել, որ Հիսուսն ասում է, եթե ինձ ուրանաս մարդկանց առջև, սա է գիտությունը, ես էլ քեզ կուրանամ հրեշտակների և Աստծո առջև, այս գիտությունը, որ մենք չունենք, մնացած գիտությունները սատանայական գիտություններ են, ուրեմն այս չորս հիմնական վտանգներ, ամբոխին հաղթեց քրիստոնյա եկեղեցին, հաղթեց գիտությանը, մտավորականությանը քրիստոնյա եկեղեցին, հաղթեց պետությանը քրիստոնյա եկեղեցին և հաղթեց այս իրա ներքին թշնամուն աղանդավորական շարժումներին, որոնք այն ժամանակ գնոստիկներ էին կոչվում, հիմա կոչվում են աղանդավորներ։ Այո, հաղթեց եկեղեցին, ինչի հաղթեց, որտեղ ուներ ճշմարիտ գիտություն, գիտեր որտեղ իրան ոնց պահի, ժողովրդի մեջ ոնց պահի, ճիշտ պահի, գիտեր Աստծուց ոնց պահի իրան, պետության հետ ոնց պահի, պետական ապարատի դեմ ոնց պահի, գիտեր բան մարդկանց հետ ոնց պահի, ինտելեկտուալ մարդկանց հետ, և գիտեր աղանների հետ ոնց պահի, եկեղեցին ճշմարիտ քրիստոնյան Սուրբ Հոգուց գիտություն ա ունեցել և աճել ա, նույն վտանգները այսօր մեզ են բան անելու, հանդիպելու, մեկ պետությունն ա սկսելու հալածել, մեկ մարդ ամբողջն ա սկսելու հալածել, այդ ժամանակ կարող ա պետությունը սկսի պաշտպանել, չգիտեմ ոնց կլինի, այս աղանդավորները, այս վարդապետությունները, այս անհավատությունը բանը, որ տարածվում ա, սատանան չի փոխվել, սատանայի նպատակը մեկն ա, մեզ կցել հավատի կյանքից, մեզ տգետ պահել քրիստոնեական ճշմարտությունից, որպեսի հեշտ խափի, և տարածվում ա, չիպերի վարդապետություններ, դու ես շատ գիտեմ 666-ների վարդապետություններ, այնրը մեկը զանգելա ինձ, Ֆրանսիայում ապրում, եկելա Երևան, զանգելա ասում ա, Վարդան եղբայր, չգիտեմ գնամ Ֆրանսիա հետ թե չէ, ասեմ խի, Հասո ջան, ի՞նչ ա եղել, ասում ա, դե չիպավորում են, ասեմ ո՞նց են չիպավորում, դե ասում ա, սրսկում են, ասում դու սատանան խափել ա, որ չսրսկվեն, լիքը մարդ մեռնի, ասում ա, տենց բան չկա, ասում այդ որ չիպավորում են գաղտնի ա, ասում ա, հա, խիստ գաղտնի ա, չէ, բա ո՞նց ես դու իմացել, սաղ դրանից են խոսում, ասում են, գաղտնի ծրագիր կա, այդ ա, հիմնական, տարբեր ձևերով, բայց հիմնականում ես են ասում, գաղտնի ծրագիր կա, մասոնները, մասոններն ով են, չգիտեն, բայց մասոնները չգիտեն ով են, բայց իրանց ծրագրերը սաղս գիտենք, այնքան գաղտնի ա, որ սաղս գիտենք, գաղտնի ծրագիր կա, մարդկանց ուզում են չիպավորեն, ասում, եթե մարդուն ուզենան չիպավորեն, դու չես իմանա, ես չեմ իմանա, այս ջրի մեջ, հիմա նանոտեխնոլոգիաներ կան բան, զեյթունը կուտես, այս ջուրը խմես, առանց իմանալու կչիպավորվես, չեն հայտարարում, արի քեզ չիպավորեմ, այտենց բան չկա, ասում եմ, չի հավատը, վախցրել են, ճշմարիտ գիտություն չունի, հիմա ասում ա, սրսկվեմ, ասում դու գիտես, ես ասում, այտենց բան չկա, սրսկվեմ, սրսկվի, չսրսկվեմ, չսրսկվեմ, ասում իմ լեղապարկը հանել են, իշազից դեմ սրսկել են, անգինայից դեմ սրսկել են, հազար անգամ ինձ սրսկել են, այն պայմանը պիտի գրածելի կորոնավիրուս նոր չիպավորեն, է անգինայի դեմ սրսկելուց չիպավորեն, ախպեր ջան, խի այդ սատանեն տենց ապուշա, հա սկզբից հայտարարում ա քեզ ոնց ա խապելու, նոր գալի խապում ա, ու սաղ գիտեն, հա դրա մասին, սաս տարօրինակ, հասկանում եք, այս գիտություն չունենալն ա, ասում ա, 666-ը սատանայի թիվն ալնելու, ասում սատանայի թիվը չէ, ասում ա, ո՞նց սատանայի թիվը չէ, հա, Աստվածություն չուն գրած ա, մարդու թիվը, ասում ա, ի՞նչ ա նշանակում, ասում նշանակում ա, ինչ-որ մարդ ա գալու, հակա Քրիստոսը, Քրիստոսի հակառակը, որ իրան Քրիստոսի տեղ, այդ մարդ ինչ-որ անուն ա ունենալու, սովորական անուն,
Ոնց որ Վարդանգ է, որ կես շատ գիտեմ, Գեղամ, Հովսեփ, ինչ որ անուն ա ունելալու։ Ուղղակի առաքյալն ասում է այս անունը, որ թվա ամեն թիվ իր բան, ամեն տառ իր թվային բան ունի, չէ՞, ան մեկնա, բներ ուսնա, ժն 10-նա, եսի մի։ Ասում է այս թիվը, որ տառերով դնեք, կարդաք 666-ը հաստատում, всё, 666-ը դնեց, եսի մի, մագիչսկի թիվ չի, բան չի։ Թիվը ոնց որ 7-ը, 8-ը, 25-ը, 666-ը, դա սովորական թիվը։ Այս չիմանալով մտածում եմ 666-ը հատուկ ինչ որ թիվ, ի՞նչ թիվ, այ մար, թիվը էլի թիվ ինչա։ Այդ մարդու անվան թիվն է, Հակաքրիստոսի մարդու անվան թիվն է անելու, Ներոնի թիվն է 666-ը, Ներոն կայսրի անվան թիվը 666-ը եղել, ատից հայերը ներ են ասում, Հակաքրիստոսի, մենակ հայերն են ներ ասում, ամեն ազգի մեջ Անտիխրիստ են ասում, ներ բար չկա, ներ հայերն են ասում, որտեղ Ներոնի թիվն է եղել, 666, ու ինքը Հակաքրիստոս է եղել, բայց բուն Հակաքրիստոսը լպտի գա, Նապոլեոնին են ասել Հակաքրիստոս, Հիտլերին են ասել, Ստալինին են ասել, ես շատ գիտեմ, բոլոր այդ Հակաքրիստոսները, Հակաքրիստոսները նեղը, բայց իսկական Հակաքրիստոսը պիտի գա, Սողոմոնի տաճարը պիտի կառուցվի, գնացա, չէ, ասման բանը, սրսկեցին 666-ը մտավ ճանդ, լավ էլի այ ժողովուրդ, լավ էլի, ոչ մեկ չի խոսում մեղքից, գողությունից, ստախոսությունից, հանցագործությունից, պղծություններից, չսրսկվենք, կփրկվենք, մի սրսկեք, փրկվեք, ախպեր, բայց ավետարան, ես չգիտեմ, տեսնեք չեմ կարդաց, եթե կարդացել եք, որ չսրսկվես, կփրկվես, բերեք, Բերեք ինձ էլ կոխեք աշկս, ես էլ տնեմ հավատը։ Ես գիտեմ, որ Աստծո ասասները անելով, Աստծո պատվիրանները պահելով, մեղքից հեռու կանգնելով, մինչև մահ, մինչև կյանքի վերջը Աստծուն հավատարի լինելով ես փրկվում։ Վերջ, եւ մեր Աստվածը զորություն ունի, չի պմի ոչնչացնելու, եթե դաժը տենց բան կա։ Էս ի՞նչ վախեր են։ Սատանեն վախից պահել է սաղիշ։ Մի ժամանակ էլ, որ չի պմի չկար, ասում էին քորոցով Սատանա են բռնես են, այս նույն էս հեքիաթներից է։ Սատանան իրան մարդկանց համոզում է, որ իրան կարելի է քորոցով բռնել եւ այլ։ Այս տգիտությունը, անգրագիտությունը, ոչ թե մտային իմաստով եմ ասում, ոչ թե մարդիկ հիմար են ապուշեն, այլ ես հիմա չիմանալու մասին է խոսքը։ Այս տգիտությունը, այս անգրագիտությունը մարդկանց հասցրել է այս, եւ մենք քրիստոնյաներս առաջի շարքերում ենք գտնվում այսօր, ցավոք սրտի։ Մեղա Աստծո, եկեք ճիշտ Աստծո խոսքը իմանանք, ճիշտը իմանանք։ Սենցալ ասում ես, մտածում են ների կողմից եկել ես առաքյալ, իրանց քարոզում ես, այնքան են վախացրել մարդկանց, թող Տերը ողորմի մեզ բոլորիս, իմանանք ինչ ա մեղքը, ինչ ա Քրիստոսը և ինչ ա Քրիստոսի գործը, ոչ թե ընգնենք Սատանա բռնենք, չի բռնենք, եսի միջ բռնենք, քորոցով, մորոցով, թե չսրսկվելով, չգիտեմ, թող Տերը ողորմի բոլորիս, ամեն։